Alef ձեզ հունիսի 20-ն է, օրը 3-7, եղանակը կիսամռայլ, այս պահին մենք վրացական փողոցի վրա ենք, հատելու ենք Կոմիտասի պողոտան և այնուհետև շարունակենք վրացական փողոցով դեպի Քոչար փողոց, դեպի Հրաչյա Քոչար. 3 Քոչարի փողոց կա մեր քաղաքում, գիտեք, Հրաչյա Քոչար, Երվանդ Քոչար և Գրիգոր Քոչար. Գրիգոր Քոչարի փողոցը դա Երևանի դրամատիկական թատրոնի այդ նեղ փողոցն է, որը կապում է Իսահակյան փողոցը և Կորյունի փողոցը. Այս պահին ես գնում եմ ընթացային մասերի վերանորոգման կետ, երևի թե ճիշտ կլինի ձեզ հայտնի լեզվով ասեմ Խադավիկի մոտ, մի տեսակ հայերեն լեզվից հետ ենք վարժվել, մարդիկ սկսել են ավելի հասարակ և օտար բառերով իրենց էմոցիաները արտահայտել։ Ես ճիշտն ասած կողմնակից եմ, որպիսի որքան հնարավոր է լեզուն անաղարտ պահենք։ Չէ, որ հայ, ինչ է նշանակում լինել հայ, լինել նախ և առաջ լեզվի կրող, մաքուր, անարատ, ճիշտ, լեզվի կրող։ Լավ, առավոտյան ինձ թվում է շատ են փիլիսոփայությունները, ահա տեսակ Կոմիտասի պողոտան հատեցինք և 5 օր շարունակ այս փողոցը կարկատաններով, փոսերով ավելի ճիշտ ողողված էր, շատ դժվար էր հաղթահարել այս հատվածը, հիմա փառքաստծո վերջապես լցվեցին այդ անհասկանալի տրամաբանությամբ փորված փոսերը։ Հրաչյա Քոչար փողոցին միացանք, իդեպ այսօր ես նույնպես երևի թե շատ նկարանումներ չկատարեմ, որովհետև դուստրս Ինեսան խոստացել է հետաքրքիր նկարահանումներ մեզ այսօր հրամցնել, ցավոք սրտի չկարողացա մանևրել և անել այն, ինչ մտադրվել էի, որովհետև պետ ավտոտեսուչին նկատեցի հեռվում, և շրջադարձ կատարեցինք, բարձրանում ենք հետ, որպիսի ևս մեկ շրջադարձ կատարենք և իջնենք մեզ պետքական տեղը։ Աջ կողմում ռադիո Ավրորան էր, այդ հետիոտնային անցում այդ ոճով կառուցված, թեթև բարձրությունով, դա նրանց մտահաղացումն է, առաջիններից էր քաղաքում այդ տիպի լայն պարկած ոստիկանը։ Եվս մեկ այդպիսի հետիոտային անցում Լեո փողոցի վրա կա, իսկ հետո արդեն շատացան, բայց դրանք առաջիններն էին։ Տեսնում եք, մենք այստեղ պետք է զիջենք, հոսք է մեքենաների, ժամը 12-ն է, մոռացա նշել,
բացատրեմ խնդիրը ինչումն է։ Ահա այս շրջադարձի տեղից քիչ ներքևից ես պետք է շրջադարձ կատարեմ, բայց ոչ շրջադարձ, այլ թեքվեմ, դա խախտում է իմ կարծիքով, եւ պետք է հարմար պահը որսանք, որպեսզի չդառնանք մեր բյուջեի զոհերից։ Զոհերից, որովհետև այդ փողերը իմ կարծիքով միանշանակ չեն օգտագործվում ըստ նպատակի։ Ահա այս կետն է մեզ պետք հայտնի Քոչարի փողոցի վրայի ընթացային մասերի վերանորոգման կետն է։ Ռազվալ Սխաժդենիե և Խադավիկ, մեզ ահա այդ բոքսերն են պետք։ Ահա այսպեսի կտրուկ փոփոխություն եղանակային վերջացրեցինք գործը մեջտեղի բոքսում, այժմ սպասում ենք հերթի մտնելու երրորդ մասնագետի մոտ։ Սա Քոչարի, գիտեք, որ ասում են յուղ փոխող Կարենի կետը, այ է դա, յուղ փոխելա, ընդլայնվելա և այսպիսի բազմապրոֆիլ աշխատանքներ են կատարվում։ Քոչար փողոցից թեքվում ենք Ռիգայի փողոց, շատ դուրեկան անձրև եկավ իմ միջալուց, գրագետ լավ հովացրեց, թոզ դուման փոշին նստացրեց, դիմացը տեսնում եք նորակառույցներ, երևի թե հայրս նկարահանել է մանրամասը այն ձեզ համար։ Ինչպես էր կոչվում այդ թաղամասը, Cascade Hills, հիշեցի, մի քիչ ներքև է Cascade Hills-ը, ասում եք մենք էլ մեր Hills-երը ունենք, այս ճանապարհը արդեն նկարահանել եմ, ես գնանք մի փոքր ավելի հետաքրքիր տեղ կշարունակենք։ Ժամը 2-ն է, Կարճատև ամպրոպից հետո Երևան քաղաքը շարունակում է ապրել իր բնականոն տեմպով և ռիթմով, զիջենք մեր հարգարժան սև մեքենայով և լավ համարանիշներով քաղաքացուն, Բաղրամյան պողոտայի վրա ենք, ինչպես հասկացաք, այս պահին հատում ենք Երզնկյանի և Վիկտոր Համբարձումյանի խաչմերուկը, աջ կողմից Երզնկյան փողոցն է, ձախ կողմից Վիկտոր Համբարձումյան։ Եվ անցնելով Օրբելի փողոցը, հատելով
Երանգյունաձև խաչմերուկը սլանում ենք Բաղրամյան պողոտայով դեպի օպերա։ Ոքր ինչ որոշեցինք փոխել երթևեկության ուղղությունը և թեքվեցինք դեպի Պրոշյան փողոց։ Արեղծվածային կառույցը, որը ոչ ոք չգիտի թե ինչ է, տեսնում եք, ինչ շքեղ պատնեշ են կառուցել։ Սա գիտեք, նախագահական խաչմերուկն է։ Կառուցվում է, փորձեմ թեքել, որպեսզի տեսնեք, դվին հյուրանոցը կրկնակի մեծանալու է, տեսնում եք առջևում նույն չափով ինչ-որ կառույց է գոյանում։ Ներողություն եմ խնդրում ոչ այդքան հստակ և մաքուր պատկերի համար։ Եվ ահա Պրոշյան փողոցից չհասած Լեո Պարոնյան խաչմերուկ, չնայած այս հատված արդեն Պարոնյան է կոչվում, հա կարծես թե, հա Պարոնյան, Պարոնյան փողոցից թեքվում ենք դեպի Սերգեյ Փարաջանովի տուն-թանգարան։ Ահա տեսնում եք այս կողմը, Հրազդան մարզադաշտն է, ծիծեռնակաբերդը, Ծիծեռնակաբերդից քիչ ավելի ներքև առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի տունն է։ Եվ այստեղ այսպիսի նորակառույց է, մի փոքր հատված էլ փորձենք նկարանել այս նորակառույցի տանիքից, և այսքանով ես սահմանափակվեմ, տեսնենք թե Ինեսան ինչ նյութեր է մեզ համար որսացել։ Սերգեյ Փարաջանովի տուն-թանգարանն է, շատ գեղեցիկ կառույց է, կողքը Լիբանանի դեսպանատունն է, երկար չի կարելի նկարանել, և այս նորակառույցի տանիքի վրայից հետաքրքիր տեսարան պետք է որ բացվի, փորձենք, տեսնում եք Հրազդանի կիրճն է, Մետրոպոլ հյուրանոցը, Հաղթանակի կամուրջը, Կոնյակի գործարանը։ Ահա մի այսպիսի հետաքրքիր վայրը, չգիտեմ, միգուցե սրճարան է, թե ուղղակի նստելու համար վայր, առանձնատունը, որի մասին խոսում էինք,
ինձ կողմից էլ իր ամբողջ շքեղությամբ Երևանի կոնյակի գործարանը, Երևանի կոնյակի գործարանը կարող եք տեսնել, ներողություն եմ խնդրում, ոչ այդքան պրոֆեսիոնալ նկարահանման համար։ Ահա այսպիսի տեսարան, պատկերացրեցիք։ Մի պա Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին ու Հրազդանի կիրճը, եկեղեցին մոծակ կա, ակտանակի կամուրջով սահմանապատկանք։ Քանի որ եղանակը անձրևոտ է և ինեսան խոստացած տեսանյութը մեզ չի հրամցնելու, եկանք մի այսպիսի հետաքրքիր վայր, Ալեքսանդր Բաղրամյանի արվեստանոց։ Տեսնում եք, ինչ լավ պորտրետներ են, մեր կաթողիկոսներն են։ Ինեսային փրկում ենք, Ինեսա ներկայացրու։ Ահա, այսպեսի պորտրետներ են, տեղը չենք նշում, որովհետև ձյաձյալիկը չի սիրում անկոչ հյուրերի, ով գիդի կգտնի։ Տեսնում եք պորտրետները, շարժվենք առաջ, Ինեսա, ուր մտանք։ Սենյա։ Այն ինչ ես գտել։ Ձեդինը կարը։ Ձեդինը կարը։ Տեսնում եք, Երևան Էվրիդեյի հեղինակի պորտրետն էլ կա այստեղ։ Հայտնի մարդ։ Այո, հայտնի երևանցի է։ Ահա։ Երևի կճանաչեք շատերին։ Սա Ալեքսանդր Բաղրամյանի որդին է, Միքայել Բաղրամյանը, Շարլ Ազնավուրի նկարներն էլ հետաքրքիր նկարենք, շլավ պորտրետներ են։ Իհարկե Երևանը, իր ընկերն է մանկությամբ, իր հետ են մեծացել, այս կողմում էլ Սերգեյ Բաղրամյանի լուսանկարներ են, իստեղ Սերգեյ Բաղրամյանի նկարներն են։ Ընտրեմ։ Եվս մի սենյակ կա, այդ սենյակն էլ շուտ նկարահանենք և այսօր բա համար, Ինեսա, սպասելու ենք տեսանյութերիդ։ Կհանգստանաս, բա ինչ կանես, նյութերիտ էին սպասում, հա, եղանակը, որ վատացավ, դա քո մեղքը չէր, իհարկե չենք թողնի Ինեսը, վատ եղանակին Երևանի փողոցներով թափառել։ Ահա այսպես Ալեքսանդր Բաղրամյանի նկարչությունը։ Դե մնակ բարով, եթե վաղը մի հետաքրքիր բան տեղի ունենա, անպայման կնկարահանենք։ Դուրս եկանք Ալեքսանդր Բաղրամյանի արվեստանոցից և չկարողացանք դիմանալ, քանի որ եղանակը բացվեց, լավ արևոտ օր է, կրկին, ժամը չորսն է ժամը, արդեն չէ,
Որոշեցինք նկարահանել, մի փոքր էլ։ Սարյան փողոցով ենք սլանում, ընթանում։ Ինտեղ դեշի մեկ Մուրաբան շոփն է։ Ինչն է այնտեղ։ Մուրաբան շոփը։ Ինչ Մուրաբան շոփ, որտեղ։ Անցանք։ Այո։ Մենք ստեղ շատ ենք նկարել դեդի հետ։ Հա, դեդի հետ շատ եք նկարել։ Դե անջատ ենք, չնկարենք։ Բաղրամյան պողոտանը լեք շատ նկարը։ Չգիտեմ էլի որ։ Ոնց է Բաղրամյան պողոտան, չգիտես։ Չէ։ Կշարունակենք Բաղրամյան պողոտայից նկարահանումները, այստեղ ձեդի հետ շատ են նկարել։ Ահա թեքվեցինք Իսահակյան փողոց։ Ճանապարհանք։ Ոչ թույլատրված տեղ էին իհարկե անցնում, բայց տանք ինչ արած ճանապարհ։ Մեծահոգի լինենք։ Լինեմ։ Կասկադն է։ Այստեղ էլ երևի մանրամասն նկարահանումներ եղել են, չէ՞։ Երևի ես չեմ եղել։ Ձեզի հետ։ Չես մասնակցել նկարահանումներին։ Չէ։ Փոքր ինչ թեքենք։ Չնայած ոչինչ չի երևում։ Ներողություն, անհաջող փորձի համար։ Եվ ապակին փայլում է, այո, ինչ արած։ Ոչ այն որակի է նկարահանումը, որ կուզենայինք, որ լիներ, բայց դե… Մենք իլիկ չեն գնում։ Մենք իլիկ պետք է գնայինք, մոռացել էինք։ Շուտ պետք է հիշացնեին էսա։ Դե դու արդեն թեքվեցի։ Լավ, թեքվենք Բաղրամյան պողոտը, մի փոքր այս հատվածը լուսաբանենք։ Սահմանադրական դատարանն ենք անցնում։ Ոչինչ։ Չինաստանի դեսպանատունը։ Ոչինչ։ Չեխովի անվան դպրոցը։ Ոչինչ էլի։ Էլ ինչ կա աչից։ Իսկ ձախից ազգային ժողովի շենքն է այս պահին։ Ձախից սիրահարների այգի։ Դուք ցավոք չեք տեսնում։ Աչից այս բանն ինչ էր։ Ազգային ակադեմիան։ Մի խոսքով, լավ, հարգելի YouTube-յան բաժանորդներ, ընկանք ձեր խելքին, մեր բոլոր գործերը մոռացանք։ Ցտեսություն ձեզ, լավ օր։ Թող ահա այսպիսի արևոտ եղանակը ուղորդի ձեզ, ուղորդի, չէ, սապուց տվեց, ոնց է հայրեն, ուղեկից լինի, ուղեկցի ձեզ ողջ օրվա ընթացքում, ցտեսություն։